ես ուզում գտնեմ։ Իհարկե չեն կարա։ Դե մամայի պուցը քունել են, արա, կառուցեն տղե։ Եթե այնտեղ Ձերժինսկի, Կիսանդրի, ինչի, բան չի, ասենք, որտեւ այդ մարդն ա ստեղծել, եմ ասում։ Այդ իրա ստեղծածն ա։ Հիմա այս բոզի տղա տելևիզորը գույնավոր, որ Ադամյանն ա ստեղծել, Համոյի հոր պապն է եղել, ով վրա, в общем, դե Համոն Ադամյան էլի, իրա, в общем, դե պապն ա, պապի պապն ա, Ադամյանը։ Եվ ուզում ա աշխարհը մոր պուցը լինի, ոռները ճղեն, այդ մարդն ա ստեղծել։ Այսպես վիճակ։ Այսպես ոռի վիճակ։ Ամի որ են բոզի տղեն, Յուրոն հրել ա կոսմոս, մեր Յուրիկը, ասենք Գագարինյանը, Գագարինյան Յուրան։ Կարան ուրանան, ասեն չէ, բանն ա ելել, Կարապետն ա ելել։ Այդ մարդն է ելել, առաջի տիեզերա գնաց։ Բա ում արձանը դնեն։ Եթե Ձերժինսկին ա այդ կառույցը ստեղծել, ամբողջ Չեկան, որովհետև առաջ չի եղել, այդտենց ＭՎԴ, ԿԳԲ, չեկիստներն են։ Հետո բաժանվել է ճյուղերի, վարչությունների։ Իսկ այսօր նա երկու նախարարություն, դե էդի ում կլրին ա պետք։ Այն մեկը ԱԱՑ-ի ա, այն մեկը ներքին գործեր։ Յանի ում կլրին ա։ Եթե դա կարա լինի մի նախարարություն։ Ուղղակի վարչություններ։ Էնի կոնսերվա բռնող, ջեպքիր բռնող, էս էլ պարապ-սարապ թրիվ եկող։ Ոչ մի բան չբռնող։ Ինչ վարչություններ։ Էն էդ էլ քիչ ա, մամանք ունեմ, ամեն կանգառ մի հատ վարչություն ա սարքել։ Քննչական, քրեական, դատախազական, եսիմինչական, բաստուրմի ցեխական։ Միլիցիա, միլիցիա արա, մամանք ունեմ, էս ինչ են արել արա։ Հատուկ էր առաջ։ Հիմա նայ, մի հատ բան կա, այդ Կոմիտաս ա, այն ինչ բոզի տղա փողոց ա դրա վրա։ Մի հատ դրա նման, ասում ա, քաղաքի վարչությունն են սարքել։ Մի հատ դրանց նման բանում էս սրտաբանականի։ Մի բառի տարբերություն էլի, բառախաղ, չես կարող, այդ բառերը չես կարող իմանաս։ Էն ինչ որ քրեական վարչություն, արա, մերը քունեմ, թե ես գիտեմ այդ բառերը։ Այտենց բոզի տղություն մոլորակում չես կարա գտնես։ Հատուկ բան, ասենք, քրեական վարչություն, արա, դու ջոգում ես այդ ինչ բառը։ Քրեական վարչությունը, այն բանը, Շամշյանն ասում ա, եկավ Նայիրի շրջանի քննիչների վարչության, ես իմ, այ չես կարում այդ նախադասությունները։ Այտենց բոզի տղություն անել համակարգի գլխին, ապշելու բան արա։ Տես նույն այդ վիճակով, ասում ա, ձգընկուլ ոստիկանները, ձգընկուլ ջրային, մատոռանավակներով ոստիկանները, մատոռանավակով ոստիկանները։ Արա միլիցիան միլիցիա ա, մոտոցիկլետով կլինի, ջրասուզակ կլինի, չէ, գայշնիկ կարելի ա, ասենք ավտոտրանսպորտի բանի։ Ասում սա բոզի տղության գագաթնակետն արա։ Միլիցիան միլիցիան ա, այն ջրայինը որն ա, օդայինը որն ա, այն մյուսը։ Ասում քունել են մերս, դա էլ այլևս հետադարձ չունի։ Էլ հետադարձ չունի։ Այտենց երկրի վերան քունել, էդ անհնարին էր էլի։ Անհնարին էր։ Այդ ԱԱՑ-ն մի գործառույթ ա ունեցել, ասենք, կոմունիստների իրան, ուրեմն անհրաժեշտություն ա եղել, չէ, որ ստեղծել են, ասենք, ի՞նչն ա, պոգրանիչնիկները, այդ պոգրան վայսկան սահմանապահները, դեռ ենթարկվել ա դրանց, ասենք, Բորիկին էր ենթարկվում, KGB-ին։ Ու մեկ էլ ունեին, ասենք, վալյուտա, կոնտրաբանդա, շպիոնաժ, արտասահման, բան, պասպորտ, էթար, գար, բան, ինչ-որ տենց հետախուզական, ես իմ հատուկ բաներով։ Է դրա համար էր KGB-ն։ Բայց հիմա դրա անհրաժեշտությունը կա՞ այդ KGB-ի։ Ի՞նչ կլրիս վալյուտա արա։ Հենա չենջերը դոլար եմ առնում, ռուսականով, մեկը մեկ էլ վրացականով, դերերի ասա դրած, ուզում ես դոլար, ուզում ես բան։ Այսինքն չկա, դե չկա, այդ դրա անհրաժեշտությունը չկա։ Առաջ ասեր դոլար չի, ասեր всё։ Ախ, մամա ջան, տարան ընցիկը Սիբիր։ Մերը կքունեն, դոլար բառը մինչև վերջ երկար արտասանի։ Վալյուտա էր։ Всё, դադվար։ Ասենք, շպիոնաժ, բանի գյուղապետի հետ խոսում ա այդ, մերը քունեմ, Կոթի ա, Կովբա, ես ինչ ա, այդ Զոդի գյուղապետին TV5-ի ժուրնալիստը ասում ա, հեռախոսում էր, ասում ա, իսկ դուք հիմա որտեղ եք, այն 44 օրվա պատերազմի վաղտ էլի, ասում ա, իսկ հիմա դուք որտեղ եք, ասում ա, յա, կլի սուտ ես, խերս կասեմ, ոնց թե որտեղ եմ, այսինքն, եթե էսի մարդիկ լսում են, ուրեմն թուրքն էլ ա, չէ՞ լսում։ Ասում եմ, իմ կլիրը կասի, չեմ ասի։ Հա լավ էլի, ասում ա, ուզում ենք իմանանք, դուք գյուղում եք, բան էլի, խնդրում ենք։ Հա լավ, ասում ա, այն մեր գյուղը երկու բարդիկ ա, գիտեք, մեկը երկար, մեկը կարճ։ Այդ երկու բարդիների արանքը կանգնած եմ։ Խոսքը պրծնում ա, մաման քունեմ սնայրադը, շլխկ, երկու բարդիները, մորթուց առնում։ Թուրքը խփում ա, որովհետև լսում ա թուրքը։ Հա, մեկ էլ ժուրնալիստ ասում ա, վայ, էդ ինչ գմփոց էր, ձեզ գյուլեցին, չէ, կլինը սուտ ես ասում ա, ես խաբել էի, գյուղում չեմ։ Էլի դի ԱԱՑ-ն ինչ կապ ունի, ախպեր, մի բաց վրախ որ ա։ Բաց վրախ որ, ով ոնց ուզում քունում ա, ինտերնետ, TikTok, Facebook, մենակ լրատվականները հերիք են։ Այս էս նկարում ա, խրամատը, յաչիկեն, դրոշակը, հայ զինվորը, կլուբնիկի ուտեմ, է վաղն էլ բանանի ուտեմ, սա նկարում են։ Յանը էլ դե շպիոնաժը ո՞րն ա։ Թազա է, մի Շտիրլից պտի նկարեն։ Շտիրլից, այսինքն KGB-ն արդեն չկա։ Այլևս ԱԱՑ-ն դա անիմաստ կառույց ա։ Ասենք, մի Մանվելն էլ չկա, որ ասեն, էտանք տուշոնկե կբռնեն։ Կամ էդ տուշոնկա չէր կարա միլիցիայի հետ այն բռնեին։ Այսինքն ինքը լրիվ զրոյական վիճակում ա։ Եթե համարես պոգրանիչնիկների փայով, ավելի լավ ա, ասենք, տա պաշտպանության նախարարությանը, ասենք, հատուկ պաշտպանության նախարարությանը կից, որ դա ազգային անվտանգության անմիջական, այսինքն պոգրանիչնիկների կառույցն ա, դե մի քիչ վլաստը ուժեղ ա, էլի, ասենք, պաշտպանության նախարարին անմիջապես ենթարկում ա էլի, բայց վլաստ ա, որովհետև սահման ա բան։ Բա արժի սահմանի, սահման պահելու համար այդ կառույցը։ Արա գնացել ա տոները, որ բան անի շնավորի, տեղի ինչ է Նիկոլը։ Մաման քունեմ է դալիճ եմ, հələ 0.0 ամբողջական տոկոս։ Սա գեներալու գնդապետ, այդ գիտես ինչ աշխատավարձ ա։ Այդ ամեն մեկը միլիոն, միլիոն ու կես փող են ստանում։ Ու չհաշված ինչեր ունեն, խանութներ, ափցեկաներ, էս ու էն։ Յանը ինչի՞ այդ փողերը թափում այդ գանդոնների վրա։ Հա՞։ Ավտովառող են բռնում, համագործակցում են, սպուտնիկ են դրել, նայում են ով է երեկվա վառես գնաց, ՆՎԴ-ի հետ համագործում, չի, ոչ մի բան։ Էդ բոզի տղեր, կարում էիք Մանվելի զուգարանի թղթերը բռնեիք։ Մամաներդ քունեմ, թոշակառուի ավտո ա վարվե, 10 ամիս բան չի չեք կարում բռնեք։ Հա՞։ Ու որն թուղթ կարում եք, մայկա տրուսիկ բռնեիք, ջարդեիք պայեսները, ոսկորներ հանեիք արջի վանդակի տակից։ Ուրեմն մի ավտո վառող չեք կարում բռնեք։ Չկա, ժողովուրդ ջան, երկիրը չկա։ Խամ տղա ա, Նիկոլի կլրին չի, էնի սաղ օրը քաղամասները չի եղել, որ իմանա ինչի ինչոց ա։ Նա հեռու ա դրանից։ Իսկ ով էլ կողքերը կան, պուցը ուր, ներքին գործերն ուր։ Նայում ես կլիրդ կանգնում է, դա բռնենք ունեն, հետո դատվեն։ Այս խառը, շատ ագարկա վիճակ։ Պատկերացնում ես, Ձերժինսկուն ժուռնալիստ մոտիկանար, ասեր, ոյ կներեք, կարելի է ձեզ մի երկու հարց։ Ախ, մամա ջան, գնացի ես Սիբիր։ Արա, ով իրավունք ունի ներքին գործերի նախարարի դեմը միկրոֆոնով կանգնի, այ ձեր էշ տերը ծծստեմ արա։ Վայ, էս ինչ բոզի տղա բան եք արա դուք, ես զարմանում եմ արա։ Դաժե նրան դեմքով տենալը դա ոնց որ, ասենք, Հիսուսը երկրից իջնի երկնքից, ասենք, վահ, Հիսուսը, վայ, փառքը շատ, այ էդի հավասարազոր ա ներքին գործերի նախարարին, հավասարազոր ա, էլի, ասենք, դա ուժային կառույց ա, արա, դա քաղաքապետակ վազքցի, ասել է վարչապետին մի հատ բերեք կաբինետս վերանք ունեմ, ասում են ինչ-որ բան արե, սենց հանցագործություն, թուղթ ա ստորագրե, երրորդ մասը տվել ա Ադրբեջանին, բան, դա ուժային կառույց ա, արա, զոր։ Դա պաշտպանության նախարարը չի, ասենք, եթե համեմատելու ունենք, հասարակ բան ա դա, լոգիկա։ Պաշտպանության նախարարը ներքին գործերի նախարարի համեմատած ոնց է հավաքարարն ու գործարանի դիրեկտորը ու հավաքարարը, բանվորը չի, հավաքարարը։ Դե նա ինչ կլի անում, եթե պատերազմ չկա, բան չկա, նարդի են օղում, տուշունկա են ուտում, հավայի փող էր այդում։ Բայց պատերազմ լինի թե խաղաղություն, նրանք ոչ եղանակը, ոչ ձմեռը, ոչ կամին։ Ներքին գործերը նա կռուգլի ա, նա պաստան ա։ Պատերազմի վաղ նա զինվոր ա, պատերազմի վաղ ծառայում ա, խաղաղության վաղ ծառայում ա, այսինքն նա ավելի հզոր ա այդ նախարարը, քան կռիվ էլ ա, կկրակեն, գերի բան կընկնեն կամ ես իմ, տես որ մի բան ալնում, վրաս պատերազմը 44 օրվանն է։ Ավտոբուսներ լցնում են, տղերքին են տամ։ Մինչև այսօր այդ ոստիկաններին, որ անիծում են գյոթու բոզերը, այդ կարմիր գլխարկ, սև գլխարկ, որ քաշ քշում են, այդ տղերքին անիծում են։ Մինչև այսօր խաբողի բերանը կունեմ, սահման են պահում։